Բարձրացել եմ բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ+-ի post-scriptum հաղորդաշարը։ Այսօր եմ ծրուցակից է հայ ազգային կոնգրեսի կենտրոնական գրասենյակի ներկայացուցիչ Դավիթ Մաթեոսյան, պարոն Մաթեոսյան, շնորհակալություն բայց այսօր եկել եք։ Ի դեպ առաջին անգամն եք, չէ՞, այս հաղորդման մասնակցությունը։ Ուրեմն բնականաբար պետք է սկսենք հոկտեմբերի 28-ին վերջին հանրահավաքից եւ այն ժամանակ արված հայտարարությունից, ըստ որոնց հայ ազգային կոնգրեսը կարծես թե չի բացառում հերթական նախագահական խորհրդարանական ընտրությունները։ Բնականաբար ձեր ճյուղողները, այսպես ասած ընդդիմախոսները, սկսեցին չարախնդալ դրա վերաբերյալ, իսկ դուք ինչ կասեք։ Ուրեմն օրենքով կամ սահմանադրությամբ նախատեսված առաջիկա հերթական խորհրդարանական ընտրությունները տեղի ունենալու ճշգրիտ 6 ամիս հետո։ Հայ ազգային կոնգրեսը համաժողովրդական շարժման առաջնորդ Տեր Պետրոսյանի գլխավորությամբ հայտնի դեպքերից հետո տանում է քաղաքական լուրջ գործընթաց և 6 ամիսը բավական երկար ժամանակ է, որպեսզի համարենք, թե այդ գործընթացի հաջորդ հանգրվանը հերթական ընտրություններն են։ Նույն հանրահավաքում իր ելույթի ժամանակ Տեր Պետրոսյանը վերահաստատեց այն կարգախոսը, որն է Հայաստան առանց Սերժ Սարգսյանի և Հայ ազգային կոնգրեսը մինչև այդ ընտրությունները հետամուտ է լինելու, օգտագործել է բոլոր հնարավորությունները այդ ընտրությունների շեմին կանգնել առանց Սերժ Սարգսյանի։ Եթե մի տարի առաջ ասեք դուք լինեիք իմ հյուրը, եթե ես ասեի, կարող է պատահի տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրությունները, դուք բնականաբար շատ կտրուկ կպատասխանայիք ոչ։ Այնուամենայնիվ հիմա այդքան կտրուկ չեք պատասխանում։ Ընդհանրապես ոչ միայն մի տարի առաջ, նույնիսկ ես, եթե հիշում եք, քաղամանտարկյալ էի բանտում եղա այդ ժամանակ, ինչ որ հաշվում էին հերթական ընտրությունների մասին, ես ասում էի, որևէ քաղաքական ուժ, եթե իրեն քաղաքական ուժ է համարում, պարտավոր է մասնակցել համապետական ընտրություններին։ Այդպես չէի պատասխանի, այնպես որ, բայց ես ուզում ձեզ հիշեցնել, որ Հայ ազգային կոնգրեսը մարտի 1-ից հետո անցել է ևս մեկ ընտրության, դա ավական ընտրություններն էր։ Հայ ազգային կոնգրեսը երբեք չի ասել, կամ Տեր Պետրոսյանը երբեք չի ասել, մենք երբեք չենք մասնակցել որևէ հերթական ընտրության, որ հիմա անակնկալ եկած բոլորը սենսացիաներ են փնտրում։ Բայց ասում եմ, 6 ամիս կա, և 6 ամսվա ընթացքում դեռ շատ բան պարզ կլինի։ Մասնավորապես հերթական կլինեն թե արտահերթ, ես ևս մի բանի վրա ուզում եմ դարձնեմ առաջին նախագահի ելույթի։ Խոսքը 500 000 կեղծ, ուրեմն աստորեն 500 000 ձայն իշխանությունը ցանկացած ընտրությունների ժամանակ դեն արտահերթ է հերթական ֆորա է ունենալու, դա շատ սոլիդ ֆորա է, որը հնարավորություն է տալիս կանխորոշել ընտրությունների արդյունքները։ Այ կոնկրետ դուք, ես գիտեմ, դուք պրակտիկ աշխատանքի կողմնակից եք, ինչ եք պատկերացնում, ինչպես պետք է դրա դեմ առնել։ Գիտեք, այդ 500 000-ը թերևս այն ժամանակ էր 500 000, հաշվի առնելով, որ Հայաստանում արտագաղթի մասշտաբները գնալով ահագնանում են, թերևս խոսքը վերաբերում է 500 000-ի, ուրեմն Հայաստանում չբնակվող մշտապես, սակայն բնակիչների կադաբանում, ռեգիստրում և հետագայում ընտրողների ռեգիստրում հայտնված անուններին, որոնց փոխարեն քվեարկություն կատարում է իշխող հանրապետական կուսակցությունը։ Թերևս այդ թիվը հիմա կարող ալինի 600 000, ես չգիտեմ։ Այն ինչ որ առաջարկել է Հայ ազգային կոնգրեսը 7 կետով միջազգային հանրության միջոցով գործող իշխանություններին, այն ժամանակ երկխոսության մասին խոսք անգամ լինել չէր կարող, որտեղ Հայ ազգային կոնգրեսը գտնվում էր պատանդի կարգավիճակում, հանձինս քաղաքբանտարկյալների։ Հետագայում, երբ որ այդ երկխոսության հնարավորությունը եղավ, ներկայացվեց այդ փոփոխությունների անհրաժեշտությունը։ Հիմա էլ Տեր Պետրոսյանը բարձրաձայնեց, եթե մենք ուզում ենք իրոք մեր երեխաների ապագան լինի լուսավոր, պետք է այս խնդիրը լուծվի։ Իեճուկես սրա գործող իշխանությունները հերթական անգամ փոփոխեցին ընտրական օրենսգիրքը և չգիտեմ ինչի թմբկահարում եմ, որ շատ հաջողված, շատ կայացած օրենսգիրք է, որը հնարավորություն կտա
antrogi vastahutyun e shahel uremen azat antrutyuneri arumov irakanum sa shat aveli khegatyun vat shat aveli vat uremen 98 թվականին արդեն խեղաթյուրված հիմա կատարելագործված մի օրենսգիրք է որտեղ անդիմադիր վերահսկողությունը ձգտել են հաստնել նվազագույնի ես ձեզ անկեղծ ասեմ այս օրենսգրքով անդիմադիր որևէ քաղաքական ուժ տեղամասում, ընտրական տեղամասում կարող է ունենալ ընդամենը մեկ ներկայացուցիչ։ Մենք ասում են, ով ուզում է թող գա, նկարի, նստի, կանգնի եւ այլն։ Ինչ նշանակում ով ուզում է գա, թող գա, նստի։ Միաժամանակ ընտրական տեղամասում կարող է լինել մեկ վստահված անձ, թե յուրաքանչյուր տեղամասի հաշվով թույլատրված է ունենալ 3, բայց տեղամասում կարող է լինել մեկ վստահված անձ։ Դիտորդների մասով մի պատուհաս են սարքել հիմա։ Դիտորդ, հա։ Այո, դիտորդները, որպեսզի դիտորդ գրանցվեն, պետք է ունենան համապատասխան լիցենզիա, այն որ ունենում են հանձնաժողովի անդամները կամ հանձնեն համապատասխան ստուգարկ։ Պարզ է, որ այսպիսի խնդիր չեն հարուցում միջազգային դիտորդների առաջ, որոնք Հայաստանի Հանրապետության Հանրապետության ընդհանրապես տեղյակ չեն։ Այսինքն ամեն ինչ արված է անդիմադիր վերահսկողություն նվազագույնի հարցնելու համար եւ այդ մեծ-մեծ խոսել ընդհանրապես մերկապարանոց հայտարարությունները։ Այ կոնկրետ այդ ավելորդ մերյալ հոգիների հարցը ինչպես է պետք է հրապարակվել դաշնակցությունը ասում է թող հրապարակեն ցուցակները մենք կպարզենք այդ դեպքում դուք ինչ եք առաջարկում դուք ես նախ առաջարկում եմ հենց հիմա գործում է ընտրողների ռեգիստրը որը սպասարկում է ներքին գործերի համակարգը բայց գերնակ անդրական հանձնաժողովի հսկողության տակ է այսպես բայց որտեղ հենց հիմա դուք փորձեք իմանալ ձեր սեփականություն հանդեսացող հասցեից ովքեր են գրանցված որպես ընտրողներ չեք կարող իմանալ փակ է հենց հիմա ես առաջարկում եմ բացել դա այսինքն ես եթե ուզում եմ իմանալ ինչ պիտի ոստիկանություն դիմեմ թե չէ դուք մտնում եք ինտերնետով համապատասխան սայթ բացում եք այնտեղ կարող եք տալ ձեր անազգան ու տվյալները եւ տեսնեք դուք կա՞ կետ ռեգիստրում թե չէ ես օրինակ չկամ այդ ռեգիստրում հիմա ես Եթե վաղ ընտրություն լինի, ես պետք է գնամ այդ օին բազությունների միջով անցնեմ, որպեսզի կարողանամ ընտրող դառնալ։ Միջդեռ 500,000 կամ 600,000 է կան։ Այսինքն դա արդեն նախապատրաստված պատրաստվեն կեղծել, թե դա պարզապես փնթիություն է։ Չէ, դա հստակ նախապատրաստություն է։ Հստակ գիտակցաբար արված ստեղծված իրավիճակ է։ Նույնն է նաև նախորդ եւ ընթացիկ մարդը համարը։ Հիմա բերեք անկեղծ կոսենք, անց ենք աշնու մարդը համար, ասում են արդյունքները կհրապարակենք մեկ տարի հետո։ Ես հասկանում եմ, այնտեղ ինչ-որ 30 չափորոշիչով են ուսումնասիրություն կատարում, բայց մի չափորոշիչ, որը վերաբերում է ազգաբնակչության թվին, շատ հեշտ է ասել։ Այսպես ասեմ, 12,000 հաշվարար ունեն, ընտրական համակարգի հետ եթե զուգահեռ անցկացնենք 2,000 տեղամաս կա, այսինքն մի օրվա ընթացքում 2,000 տեղամասի արդյունքները մի քան չափորոշիչով գումարում են իրար եւ հրապարակում անկախ այն բանից ինչ են հրապարակում բայց տեխնիկապես դա անում են հա հիմա 12,000-ը 2,000-ից մեծ է ուժ 6 անգամ թող 6 օրում կամ մի շաբաթում հրապարակին այդ մի ցուցանիշը եթե իրանք նպատակ ունեն այս 500,000-ի կամ 600,000-ի խնդիրը լուծել թող հենց հիմա հրապարակեն Հայաստանի Հանրապետության ազգաբնակության թիվը ի՞նչն է նրանց խանգարում հրապարակել կեղծ ցուցանիշ կերտությանից այսինքն մարտահարմարի կասեն որ մենք ունենք չգիտեմ 3 միլիոն 500 բնակիչ եւ դրանցից 2 միլիոնը ընտրող են ենթադրենք գիտեք չգիտեմ բայց թող հայտարարեն թող այդ կերտը հիմա հայտարարեն ինչով է պայմանավորված այդ մեկ ցուցանիշի հայտարարության հետաձգումը մեկ տարով ձեզ այդ տարքի չի Հայաստանի Հանրապետությանում քանի մարդի արկա ինձ հա հետաքրիր է բայց նրանք հարցնում էին զուքարանը դրսում է ներսում է երևի դա այս զուքարաների ուսումնասիրությունները դու կատարել մի տարի հետո հրապարակել բայց կոնկրետ ազգաբնակության թիվը թող հենց հիմա հրապարակի շատ լավ այն ամենայնիվ տեսեք դուք բնականաբար շատ փորձառու աչք ունեք դուք կարող եք ասել որ մի տարի առաջ եւ հիմա մարդկանց քանակը ազատության հրապարակում նույնն է Ուրեմն մի տարի առաջ եւ հիմա, հա? Ես այսպես կասեմ, Հայազգային կոնգրեսը մարտի 1-ից հետո ոչ թե անդիմություններ, խոսքս 2008 թվականի մարտի 1-ին ա վերաբերում, այլ դիմադրություն եւ գործող ռեժիմը ամեն ինչ փորձեց անել իսպար վերարտելու այդ քաղաքական ուժը։ Այսօր Հայազգային կոնգրեսը կա,
նույնիսկ մի հատ աշտանից նախորդող ժամանակաշրջան կար, հաջորդող ներերություն, անցած տարի գարնանը այնպիսի հաջողությունների հասա, որ իշխանությունը ըստ էության ճանաչեց այդ դիմադրությանը որպես անդիմություն և պատրաստակամություն հայտնեց երկխոսության նստել նրա հետ։ Ես ուզում դա շատ դուր բարձր ուզում հիշեցնել, որ երկխոսության հետ կապված անհրաժեշտությունը արդարել է Տեր Պետրոսյանը, երեք նախապայման առաջարկելով և օրակարգ ձևավորելով։ Երեք նախապայմանները հիշում եք, հա, բանտարկյանների ազատ արձակում, ուրեմն 10 սպանությունների բացահայտման հավաստիացում և ազատության հրապարակի ազատագրում։ Այդ պայմաններում կոնգրեսը պատրաստակամություն է հայտնել երկխոսության նստել գործող իշխանության հետ արտահերթ նախագահական և խորհրդարանական ընտրությունների օրակարգով։ Գործող իշխանությունը կատարել է երեք նախապայմանները, նստել է երկխոսության, թվում է ինքը պատրաստական եղել, հետո ինչ-ինչ հանգամանքներից ելնելով խուսանաբել է։ Այ հիմա էլ, որ մեզ ասում են, դուք այլևս չեք խոսում արտահերթ ընտրությունների թեմայով կամ Տեր Պետրոսյանը մի ուրիշ բան ասեց, Տեր Պետրոսյանը արտահերթ ընտրություն նշանակող չի։ Տեր Պետրոսյանը, ասեմ, ձևավորեց մի օրակարգ, որի հետ համաձայնեց գործող իշխանությունը երկխոսության նստելով, հետագայում խուսանավեց, արտահերթ ընտրություն նշանակողը գործող իշխանությունն է։ Տեր Պետրոսյանը դեռևս 2007 թվականի առաջի հանրավակին, եթե չեմ սխալվում, հոկտեմբերի 26-ին, իր այդ ընդհանրական ելույթի մեջ մի դրվագիլ ասեց, որ չհավատաք, ես երբեք զաբոր չեմ ջարդել, ցանկապատ չեմ ջարդելու։ Այդ է Տեր Պետրոսյանը, մարդ, որի ժամանակակիցը լինելու համար մենք հպարտանալու ենք, երբ որ մեր սերնդի պատասխանատվությունը կձևակերպի մի քանի նախադասությամբ որպես պատմություն, հա, բայց այսօր իրավունք չունենք խեղաթյուրելու կամ նենգափոխելու նրա որևէ ասած։ Ես ինքը ձեզ չեմ ասում, ընդհանրապես եմ ասում։ Հպարտանում եմ։ Այո, շատ ուրախ եմ, որ հպարտանում եք։ Եվ նա այդ տարիքում եկել, մտել է մի պատասխանատվության տակ, որպեսի իր երկիրը, մեր երկիրը զարգանա ճիշտ ուղով, ժողովրդավարական ուղով, դրեք հարգենք և աջակցենք յուրաքանչյուրս ինչքան կարող ենք։ Հիմա իմ հարցը հետևյալն էր, մարդիկ շատացել են, թե քչացել են։ Շատ հարաբերական է, ձեզ ասեմ, նա վերջի հանրահավաքին մարդիկ ավելի շատացել էին, քան նստացույցի վերջին հավաքին, հա, հանրահավաքին։ Հիմա նստացույցի մասին կարող եմ ասել, որ լուծեց շատ կարևորագույն մի խնդիր ինձ համար, ես դա գնահատում էի հենց նստացույցի առաջին օրը։ Այսինքն 2008 թվականի մարտի 1-ին մարդիկ, նույն բանի համար, այսինքն նստացույցի համար սպանվել էին առնվազն 10 հոգի, բանտարկվել էին հարյուրավորները և զրկանքների են ենթարկվել հետագայում, հալածվել էին, այդ նույն մարդիկ համարձակություն ունեցան ազատության հրապարակը վերանվաճելուց հետո վերադառնալ այնտեղ և շարունակել նույն գործընթացը։ Այդ սակավությունը պայմանավորում է, ես չգնահատում եմ, որ հրաշալի միջոցառում էր, հարաբերական առումով սակավությունը պայմանավորված է նրանով, որ սովորական մարդը, մահկանացու սովորական մարդը գնահատում է, որ այդ միջոցառման համար կսպանում ու զրկանքների են ենթարկում, դրա համար ինքը վարանում էր, բայց ես համոզված եմ, որ ինքը ժամանակի մեջ մեռաներ այս միջոցառումը և մարդիկ այլևս դիտակցելու են, կամաց կամ կայլ առ կայլ, որ այլևս Հայաստանում առաջացել է մի իրավիճակ, որ նստացույցի մասնակցելու կամ հանրահավաքի մասնակցելու համար չեն պատժում, հասկանում եք, և դա բերելու են մասնաների, հանգիստ տեղեք, և այդ մասնաները գալու են, վստահաբար ասում եմ, մինչև ծերացած հերթական ընտրություններ։ Գուցե այդ մասնաները չեն գալիս ոչ միայն վախի պատճառով, այլև նրա պատճառով, որ երկխոսությունն էր սկսվել, կամ նրա պատճառով, որ Տեր Պետրոսյանը, ինչպես ճիշտ ասացիք, ցանկապատ ջարդող չի, իսկ մասսան ուզում է, որ ցանկապատ ջարդվի։ Մասսան ինքը չի ուզում ցանկապատ ջարդի, մասսան ուզում է, որ մենք ցանկապատ ջարդենք, ինչ որ մասսաներ, ես չգիտեմ, մենք ցանկապատ չենք ջարդելու, բայց մենք Հայաստանում փոխելու ենք իրավիճակը, մենք չենք հանդուրժում այս վիճակը և մեզանից կախված ամեն ինչ անելու ենք այս վիճակը փոխելու համար։ Ձեր գործը, այսինքն որպես քաղբանտարկյալի, դուք հետամուտ եք լինելու, որ այն ու ամենայնիվ այդ արդար, որովհետև ես գիտեմ ձեզ որպես շատ օրինապաշտ մարդու, մտքիս ծայրով չի անցնում, որ դուք խախտել եք օրենքը, հետևաբար դուք հետևելու եք, որ չգիտեմ, Եվրոդատարում կամ որևէ տեղ արդարությունը հաստատվի։
խոսքը մասնավորապես ինձ է անձնապես ձեր մասին է անձնապես իհարկե ես Հայաստանի 3 հատյաները հաղթարելուց հետո եւ բացառ ներժողական պատասխան ստանալուց հետո ուղարկել եմ եվրոպական դատարան որը դի մի էլեմենտ է Հայաստանում չգիտեմ հնարավորությունների հավասարության եւ ազատության միջավայր ձևավորելու համար մի փոքրիկ բայց ես դրանով չեմ ապրում ինձ համար ավելի կարևոր է որ մեր ժողովուրդը ինքը կերտի իր ճանապարհը հասկանում եք այսինքն մեր ազգային ատյանները դատական լինեն անկաշառ եւ անկախ ինքնուրույն ինչպես նախատեսված է համանրությամբ դրա հետ կապված մի մասնավոր բան կասեմ ես վստահ եմ որ երբևէ եվրոպական դատարանը եթե անդրադառնա այդ բողոքին ապա խնդիրը կլուծվի իօքուտինց եւ այնտեղ ինչ որ գումարներ են նախատեսվում բայց ես այդ դեպքում մասնավոր հայցով նորից դիմելու եմ եւ այդ գումարը ստանալու եմ ոչ թե պետությունից այլ ասենք Աղվան Հովսեփյանից եւ Ռոբերտ Քոչարյանից։ Եվ ոչ թե այն դատավորից, որը ձեզ դատապարտել։ Չէ, այն դատավորը գործի չէ։ Հա։ Դուք ձեզ մեղադրում էին զանգվածային անկարգություններ կազմակերպելու մեջ, թե ինչ։ Չէ, այդ հոդվածը բոլորի վրայից, չէ, ես զանգվածային անկարգությունները ասացին ներկա չեմ եղել, որովհետեւ ինձ առավոտյան էին տարել։ Հա։ Ինձ մեղադրում էին հայտնի այդ 316 հոդվածով ոստիկանին դիմադրություն ցույց տալու համար։ Եվ դուք այդ ոստիկանին հետո հանդիպել եք, որը ձեր վրա այսպես ասած։ Ես այդ ոստիկանի նկատմամբ էլ որևէ բան չունեմ, բայց պրոբլեմը գործը տանող կամ հանձնարարողների հետ է, որովհետև այդ գործով, չնայած չեմ ուզում ես մասնավոր թեմաներով խոսել, այդ գործով ասում են երկու ոստիկան, ՎԿ-ի կարգավիճակով տուժողել չէին, որոնք ՎԿ-նելու իրավունք չունեին քրեական դատավարության համապատասխան հոդվածը, որովհետև կատարել էին հետաքննիչի ֆունկցիաներ, այսպես։ Այսինքն բացարձակապես ֆալշ էր։ Մենք ունենք ակտիվ հերոստատող, որը այս անգամ էլ հարց տվեց։ Այսինչ մի նոր խաչակիրների արշավանք է սկսվել Հայաստանի տպագիր մամուլի դեմ։ Զրպարտանքի եւ վիրավորանքի անվան տակ։ Կարող եք դա մեկնաբանել։ Լոս Անջելեսից Հարութ Տերղազարյանն է հարցնում։ Դե մեկնաբանելու որևէ խնդիր չկա, ավազակապետությունը միշտ էլ վախենում է ազատ խոսքից, ճշմարիտ խոսքից եւ որևէտեղ եթե հնչում է ճշմարիտ խոսք, ինքը իր բոլոր հնարավորությունները գործադրում է այն լրացնելու համար։ Ուր է տանում ժողովրդին հակը, հարցնում է հեռուստատեսը։ Մի օր ասում եք արտահերտ, մի օր հերթական, վերջը ի՞նչ։ Ես կարծում եմ մենք դրան անդրադարձանք, բայց հակը ժողովրդին տանում է դեպի ժողովրդավարական Հայաստան, ազատ Հայաստան։ Հայաստան, որտեղ ապահովված կլինի մարդկանց խաղաղ գոյությունն ու բարեկեցությունը։ Դուք որոշ ժամանակ ծառայել եք ոստիկանությունում, ձեզ հետաքրքիր է օրինակ, որ մի ոստիկանապետին հանեցին, մյուսին դրեցին եւ այլն, այդ խնդիրը, կադրային խնդիրը կարևոր է թե կարևոր չէ ձեզ համար։ Բացարձակապես կարևոր չէ։ Ես այդ ոստիկանապետի փոփոխությունը, նաև քաղաքապետի փոփոխությունը պայմանավորում եմ նախընտրական փուլ մտնելու հետ, գործող իշխանության եւ կարծես թե գնահատում եմ, որ նպատակի հետապնդում այդ փոփոխությունները, ուրեմն կրիմինալ զանգվածը ավելի համախմբված ու կառավարելի դարձնել ընտրությունների ժամանակ օգտագործելու նպատակով։ Ինչ վերաբերում է նախ ես այդ համակարգում աշխատել եմ պատերազմի տարիներին։ Քաղաքացական կյանքից միանգամից դարձել եմ ոստիկանապետ եւ դուրս եմ եկել իմ առաքելությունը կատարելուց հետո, բայց ամեն դեպքում ծանոթ եմ այդ համակարգին։ Ինչ վերաբերում է նոր ոստիկանապետի նշանակման հետ, ուղղակի ուզում եմ նշանակողին ասել, որ դեպի եվրոպական քաղաքակրթական համակարգ տանող ճանապարհը չի անցնում Գասպարյան Վովաների կողքով։ Չի կարող անցնել Գասպարյան Վովաների կողքով։ Իսկ Ալիք Սարգսյանների կողքով անցնում է։ Գիտեք, ես մի կողմ դնեմ Ալիք Սարգսյանին, բայց ես կոնկրետ բան եմ ուզում ասել, որովհետև Վլադիմիր Գասպարյանին ես տեսնում եմ, տեսել եմ կամ տեղյակ եմ մարտի 1-ի հետ կապված, հանդիսացել է Լեոյի փողոցի գլխավոր ահաբեկչություն կազմակերպողներից մեկը եւ ամոթ է ուղղակի ասում եմ չի կարելի նման նշանակումներ։ Դուք ասում եք, այ նախորդը չէր կեղծի, իսկ ներկան կեղծեր կամ քաղաքապետը կամ ասում եմ նախորդը ավելի
թույլ կարող էր գտնվել կրիմինալը ընտրակերտիկների առումով համախմբելու։ Խոսքը վերաբերում ոստիկանապետին Նիկ Մորացի։ Ոստիկանը նաև քաղաքապետը, նաև քաղաքապետը գուցե։ Ես ասեմ, այդ երկու փոփոխությունը կապում եմ այդ անհրաժեշտության հետ իշխանության համար։ Շատ լավ։ Ընդհանրապես ոստիկանության պահվածքի մասին մանրամասներին գիտեք, ես միշտ զայրացուցիչ եմ համարել, որ բոլորի համար, ոչ միայն միտինգի մասնակիցների համար, միտինգի օրը բոլորի համար ճանապարհը փակվում է, անկախ ես գործով եմ գնում, թե միտինգի եմ գնում։ Հիմա այդ վերջին միտինգի ժամանակ էլի նույնն է եղավ, թե ինչ-որ բան փոխվեց։ Չէ, նույնն է եղավ, միշտ էլ նույնն է, հանում են տրանսպորտը, հրահանգում են տրանսպորտային ընկերություններին ծախող են այդ աշխատանքը։ Ավելի վատ բան է անում ոստիկանությունը, իր լիազորություններից դուրս։ Ամբողջ ընթացքում տեսագրում ու նկարահանում է հարավակացողներին, հետագայում բերում են նախորդ քաղաքացիական հակված իրանց աշխատողներին, սրանց ճանաչում են, հետագայում կանչում են հաշվեհարդարի։ Նույնիսկ ես տեղյակ եմ, որ նստացույցի հետ կապված գրավոր շրջաբերական է իջացված ոստիկանության բաժիններին։ Որի՞չ։ Որ ձեր վարչական, ձեր սպասարկած տարածքից, ասենք, այս մարդիկ մասնակցել են նստացույցին, հավանաբար ձեր կառնուց համապատասխան միջոցառումներ, չգիտեմ։ Այսինքն դա վերաբերում է շրջանների բնակիչներին, թե քաղաքի, ոչ թե քաղաքում կարծես թե քիչ է։ Քաղաքում դա մի քիչ բարդ է, քաղաքը մեծ է, բայց գոնե գիտեմ, որ շրջանների մասշտաբով դա արդեն։ Եվ դրանով եք նաև պայմանավորում, որ շրջաններից քիչ են գալիս մարդիկ։ Տրանսպորտը փակում են, ուրեմն ոստիկանությունը ակտիվ աշխատում է։ Այս շրջանում նաև գյուղատեսական ծանրաբերված շրջան է, բայց մեկա քիչ են գալիս, գալիս են բավարար, եւ այդ մարդիկ լուրջ կորիզ են հետագայում իրանց բնակության վայրերում այս պայքարի թափ ավելի մեծացնելու առումով։ Ուզում եմ ասեմ, շրջաններում շանտաժի վախեցնելու հնարավորություններ կարծես թե ավելի շատ են, չէ՞։ Ամեն տեղ են շատ, այս իշխանները գործարում են բոլոր մեթոդները, որևէ մեկը, որևէ աշտի ինքնողին կապ չունի պետության հետ, ինչով է առնչվում, ասենք առնչվում է նրանով, որ որդին ծառայում է բանակում, հասկանում եք, այսինքն բոլոր նուրբ բաները մարդու նկատմամբ գործադրում են։ Իսկ այս վրանային այդ ձեր ակցիայի ժամանակ ոստիկանությունը կարծես թե նորմալ էր պահում, այսինքն ոստիկանությունը ինքը գործիք է, որը կարելի է նորմալ օգտագործել, եթե ոչ նորմալ, հա, այդպես է։ Հրապարակում ծառայություն կատարող ոստիկանությունը բավականին նորմալ ծառայություն իրականացրեց, որի առումով, եթե չեմ սխալվում, Տեր Պետրոսյանը շնորհակալություն հայտնեց, բայց հրապարակի մատուցելուն ծառայություն կատարողներին վերաբերում, ընդհանրապես այդպես էլ շեշտվեց։ Տեղերում բնականաբար անում են իրենց սև գործը։ Հա, վերջին հարցը մեր ժամանակը սպառվում է, դուք ինչ կարաչարկեիք, եթե դուք լինեիք, միայն դուք լինեիք որոշում ընդունողը, հաջորդ հանրահավաքին ինչ-որ ջերմաստիճանը բարձրացնելու, ավելի ռադիկալացնելու ձեր կողմնակիցներին, ինչ կարաչարկեիք, որ անեին։ Գիտեք, արհեստականորեն պետք չի ջերմաստիճանը բարձրացնել, պետք է ուղղակի քաղաքական գործընթացը կարողանալ տանել առաջ, ջերմաստիճանը ինք իրան կբարձրանա, եւ պետք է այդ պահին ընդհանրապես կառավարել մասամբ, որը մեզ կհաջողվի, չեմ կասկածում։ Շնորհակալություն հերակիր զրույցի համար, Դավիթ Մաթեոսյաններին զրուցակիցը, վաղը մենք էլի կհանդիպենք, տեսություն։